1992 թվականին Հայաստանից բերվեց խաչքար և տեղադրվեց Հայկաձոր հայաբնակ գյուղի հարավային մասում, Սարալանջին։ Խաչքարի տոնը ամեն տարի նշվում է մայիսի վերջին կիրակի օրը։ Այն անապայի քաղաքային իշխանությունների կողմից ընդգրկվել է քաղաքային տոների ցանկում։ 1995 թվականին Խաչքարի կողքին կանգնեցվել է Սուրբ Սարգիս մատուռը։ 1997 թվականին գերեզմանատանը կառուցվել է Սուրբ Սամվել մատուռը, որի օծումը կատարել է ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը, դեռևս Արարատյան թեմի առաջնորդ եղած ժամանակ։